բայց մինչև մեր ասուլիսի սկիզբը, տառացիորեն 20 րոպե առաջ, մենք իմացանք, որ ունենք ցավոք հերթական քաղբանտարկյալը մեր երկրում։ Ավան և Նոր Նորքի առաջատյանի դատարանը գլխավորությամբ դատավոր Մասիս Մայլյանի կայացրեց հերթական բացարձակ ապօրինի որոշումը և 2 ամսով կալանքի դատապարտեց Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանին։ Մենք կուզենայինք մեր խոսքը սկսել մեր զորակցությունը հայտնելով Արշակ արքեպիսկոպոսին։ Ներկայումս կալանավայրերում և ազատազրկման վայրերում գտնվող մեր մյուս և հոգևորական և աշխարհիկ բոլոր քաղբանտարկյալներին, ներառյալ նաև ՀԱԵԿ ազգային քաղաքացիական միավորման անդամ հանդիսացող քաղբանտարկյալներին, ցավոք իրենց թիվը արդեն գերազանցում է 70-ը Հայաստանում, և ցավոք մենք ստիպված ենք մեր ասուլիսը սկսել այդպիսի մռայլ, այսպես ասած, նոտայից։ Բայց բոլոր դեպքերում մենք հայտնում ենք մեր զորակցությունը և մեր համոզմունքը, որ արդարությունը մեր երկրում կհաղթանակի բոլոր իմաստներով, և մեր բոլոր եղբայրները, որոնք այսօր գտնվում են ազատազրկման վայրերում, կկարողանան դուրս գալ ազատության, միանալ իրենց ընտանիքներին, ապրել նորմալ կյանքով։